Հունաստանի վարչապետ Ալեքսիս Ցիպրասը 47 օրը հայտարարել է, որ ինքը հետևում է Եվրոպայի վարկատուների պահանջների վերաբերյալ Կիրակի հանրահավաք անցկացնելու նախաձեռնությանը, միևնույն ժամանակ պատրաստ լինելով ընդունել նախկինում մերժած պահանջները։ Ես երբեք չեմ մտածել, որ ժողովրդավարական Եվրոպան կարող է չհասկանալ, որ ժողովրդին իրենց ապագան որոշելու համար ժամանակ է անհրաժեշտ։ Հունաստանը զրկվել է հետագա ֆինանսական օգնությունից, չկարողանալով մինչև վերջնաժամ կետը 3-7 կեսգիշերին արժույթի միջազգային հիմնադրամին վճարել $1.8 միլիարդ. Որոշ փորձագետների կարծիքով հանրակվե անցկացնելու գաղափարը պնդելու հետ մեկտեղ վճարումը իրականացնելու Ալեքսիս Ցիպրասի պատրաստակամությունը Եվրոպայի նոր ֆինանսական շրջանակներում 32.4 միլիարդ դոլարի վերաբերյալ հետագա բանակցություններում լուծակներ ձեռք բերելու մարտավարության մի մասն է։ Ի պատասխան Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը կրկին հայտարարել է, որ մինչև կիրակնորը հանրահավաքի արդյունքները պարզ չլինի, ոչ մի բանակցություն տեղի չի ունենա։ Վերջին 5 տարիների ընթացքում Հունաստանը հսկայական պարտք է կուտակել։ Վարկատունները ապագայում նոր վարկեր ստանալու նպատակով պարտադրում են Հունաստանի կառավարությանը ավելի խիստ տնտեսական բարեփոխումներ անցկացնել։ Հունաստանի կառավարության համաձայն Հունաստանի քաղաքացիները ծախսերի կրճատումներից և հարկերի ավելացումներից քիչ չեն տուժել։ Այս շաբաթ փակվել են հունական բանկերը ֆինանսական ճգնաժամը վերահսկելու նպատակով։ Բանկոմատները շարունակում են գործել, սակայն թույլ են տալի միայն խիստ սահմանափակ քանակով գումար հանել։ Աթենքում չորեքշաբթի բաց է եղել մոտ 1000 բանկի մասնակցություն, որպեսզի բանկոմատների մուտք չունեցող թոշակառուները կանխի գումար կարողանան ստանալ։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։